Գյումրու լողի մարզադպրոցում մեկնարկել է քաղաքապետի գավաթ ավանդական մրցաշարը, որն անցկացվում է 2007 թվականից։ Պատասխանատուների խոսքով նման մրցումներն օգնում են գյումրեցի լողորդներին լրացուցիչ փորձ ձեռք բերել, ուժերը փորձել այլ քաղաքների մարզիկների հետ պայքարում։ Մրցումներին մասնակցում են Երևանի ու Գյումրու մարզադպրոցների 120 սան տարիքային 3 խմբում, մրցում են 4 մրցաձևում։ Շատ լավ ծավալողը մեր երեխաների համար եւ այնպեսի մի հատ խաղամասում եք դնում, որտեղ շատ պատանիներ եւ երեխաներ կա։ Լողը զարգացնում է մարդին, աշխատանքային բոլոր այն մկաններ, որոնք իրենց մարզաձևերի մեջ են աշխատում, լողաչերի մեջ այդ բոլոր մկաններն աշխատում են եւ հնարավորություն են տալիս ավելի լավ պատրաստվելու, ավելի լուրջ պատրաստվելու, ավելի լավ արդյունքներ գրանցելու համար։ Այս մրցումները շատ կարևոր դեր են խաղում մեզ համար եւ մրցումները ընդհանրապես շատ պետք է շուտ լինի, դրա համար մենք ամեն տարի մի կատարում ենք այս մրցումները, որպեսզի երեխաները փորձի փոխանակումը եւ ավելի տեսնենք բարելավված արդյունքները նրանց։ Հաստատ։ Գյումրու լողավազանը ծմրանամիսներին չի գործում, պատճառն եղանակային պայմաններն են, իսկ անհրաժեշտ ջերմությունն ապահովելու համար գումար է անհրաժեշտ։ Քաղաքապետը ընդգծեց, որ ֆինանսական խնդիրներ կան, սակայն հնարավորության սահմաններում կփորձեն լուծել խնդիրը, որ մարզիկներն ու ցանկացողները լողավազանից օգտվեն նաև ցուրտ եղանակին։ Լողավազանը խնդիրներ ունի, իհարկե ֆինանսական լուծ խնդիրներ են, տեսնենք, ուզում են հենց լողավազանի վրա մի հատ ծածկույթ սարքել, որը հնարավորություն կտա ջուրը պահելու 28 աստիճան կոնե, որպեսզի կարողանանք երեխաների մարզումները անել։ Արկա խնդիրը լուծելու դեպքում ծմերային մարզումները չեն դատարացվի։ Գյումրեցի լողորդները հնարավորություն կունենան իրենց վարպետությունը հղկել կարնանակայանալի քանապետական մրցաշարերից առաջ, ասել է, թե մրցելույթներն ավելի հաջող կլինեն, արդյունքներն ավելի բարձր։ Հապետ Հարությունյան, Արթուր Մարգարյան, այսօր։